Մի քանի րոպե էլ ու ռուանդացի տղան բոլորին կպատմի իր երազանքների մասին։ Այդ պաստառներին մենք տեսնում ենք մի երեխայի, որի կյանքը իսկապես բարելավվեց Ավրորայի ծրագրով եւ նա այն շատ բազում երեխաներից է ամբողջ աշխարհում, որոնց կարողացան Ավրորայի աջակիցները եւ ողջ հայ ժողովուրդը ինչու՞ չէ օգնել։ Ռուանդացի տղան միակը չէ, նա այսօր երևանյան փողոցների անցորդներին պատմում է իր ու իր նման բոլոր այն երեխաների մասին, որոնց համար սնունդը, առողջությունը, կրթությունն ու ժամանցը էլ երազանք չեն։ Այս տղային ու նրան հազարավոր երեխաների օգնել է Ավրորա մրցանակի նախորդ տարվա դափնեկիր Մարգարիտ Բարանկիցեն։ Այս պարգևը իմ խնամքի տակ գտնվող երեխաների տառապանքի ճանաչումն է։ $1 միլիոն կբաժանվի իմ գործընկեր կազմակերպությունների միջև։ Այսօր ես ինձ ավելի վստահ եմ զգում։ Հայաստանի մասին տեղեկացել եմ դեռ Աստվածաշնչից, բայց այս օրերին զգացի, որ Հայաստանի օրինակը ստիպում է երբեք չհանձնվել։ Տիկին Բարանկիցեն այդպես էլ արեց։ Ավրորա մրցանակի առաջին դափնեկիրը $1 միլիոն մրցանակով շարունակեց իր Մեզոն Շալոմ խնամքի տան ու մյուս աջակցության ծրագրերով աշխարհի տարբեր անկյուններում ապրող երեխաներին։ Երեխան ասում է հիմա մենք երազներ ունենք, now we dream, մեր կարծիքով երազներ են ունենում այն երեխաները, որոնք արդեն հավատում են ապագային եւ ոչ թե գտնվում են այն ահավոր վիճակներում, որոնք ցավոք սրտի դեռ շատ երեխաներ են աշխարհում եւ որոնց նպատակ ունի Ավրորան օգնելու։ Ավրորայի նպատակը հենց դա է՝ ընտրել բոլոր այն մարդկանց, ովքեր բացառիկ խիզախությամբ ու զարմանալի համառությամբ տարիներ շարունակ օգնում են նրանց, ովքեր ամենաշատն ունեն դրա կարիքը։ Ռուանդացի փոքրիկի այս լուսանկարը կդառնա այն բազմաթիվ պատմություններից մեկը, որոնք Ավրորա նախաձեռնության աջակիցների ու դափնեկիրների օգնությամբ ունենան նոր, ավելի լավ կյանք։ Մանու Իրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։